Arcevum, Yeryaka, Zahit Samar 11, Mailson, Lima Duarte, Lopez, Achit Samar 27, Furgen, Narsinghi, Entarzak, Vohi, Dirkum, Ezaku, Asiul, Fred, Hamar, 88, Dimitri, Kunkon, Ișpes, Nășeții, arată Arminei, Gilhavoș, Marzicte. Pionicii dar pasă, Mekamari, Marzășa, Picov, Pașpan, David, Yurchenkon, Pașpan. Եթե հիշում եք դեկտեմբերին առաջնության 2021 թվականի վերջին խաղում Մելիքի համար 2-6 հաշվով ելնելով Մելիքի թիմը պարտվեց Բիչախչյանի Արարատին Ղազարյան ամեն ինչ շատ լավ արեց Գևորգ Ղազարյանը բայց հարվածը չստացվեց ուրիշ շրջանակում եւ բկման սեփական արկիտակ 1 միավորը վաստակել Նոայի հետ խաղ Ուրադյանն է Փորձում արվածային դիրք դուրս գա, Լիման է արվածում եւ դարպասացողն է փրկում Փյունիկին։ Յուրչենկոն ու դարպասացողը։ Վիպետ Հայաստանի Պրեմիեր լիգայի 21-րդ տուրի կենտրոնական եւ ինչու ոչ նաեւ մրցաշրջանի կենտրոնական խաղերից մեկի ընթացքին Փյունիկ Արարատ Արմենիա առաջին կեսից հետո հաշիվը բացված չէ։ 0-0-ի շեշտում են, որ խաղերը հերարցակվում են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի Վիպետ Դաշյանը, որը Այնքան էլ վատ չի զգում իրեն, հիմա այստեղ սայթակեց։ Լեսկուան Դեբլե շարժում է կենտրոն, արված եւ Իբերկատի Ֆիրմինո գոլ։ Ուգո Ֆիրմինոն բացում է Դիպոլաշիվը երկրորդ խաղակեսի 1 դարկում։ Իբերկատին այնքան էլ վստահ չգործեց դարպասում, բայց այստեղ պետք է խոսել իհարկե նաեւ կենտրոնական պաշտպանների մասին, որոնք քնեցին պարզապես Դեբլեի արվածից հետո եւ հիմա տեսեք ինչպես են տոնում իրենց խփած գոլը Փյունիկի խաղացողները հասկանալի է թե ինչ կարևորություն ունի այս խաղը Փյունիկի համար իհարկե պակաս կարևոր չէ նաեւ Արարատ Արմենիայի համար բայց իհարկե այստեղ սայթակեց Մայլսոն Լիման այլ ոչ թե Լեսկուան եւ տեսեք ինչ ազատություն է 11 մետրանոց դշակետի սահմաններում շարժվեց կենտրոն դեպլեն արվածեց Վիմերկատին կենտրոնով հետ Ցալեմաո Ռադիան Արարատ Արմենիան փորձում է պաշարել հիմա Փյունիկի դուգանային հրապարակտու նրա մատույցները լավ ներխաղարկումը Լիմա արվածում է Լիման եւ Յուրչենկո Նարսինգն է ավելացնում եւ նորից Դավիթ Յուրչենկո Զերաստում են գնդակի Փյունիկի խաղացողները ամբարձումյան պարզունակ են փոխանցումները Իրենց մեջ միտք չեն պարունակում, այո, այսային գտներն է գլխավոր միտքը, հիմա լավը ստացվեց, Լիմա Ալեմաո, վտանգավոր է, եւ Անկյունային ժամանակի Շաղոյան, Ջիրայ Շաղոյան, շարժվում է առաջ Շաղոյանը, լավ փոխացում է դուգանային հրապարակի կենտրոն Օտու Բանջո, բարձր է ստացվում Յուսուփ Karabayo, վտանգավոր կարող է ստացվել Karabayo, հարվածում է Karabayon եւ ինչպես չկարողացավ դիպուկ գտնել Bueno Junior, խոտածածկի ֆուտբոլիստ կա, բայց շարունակվում է Արարատ Արմենիայի գրոհը Karabayo եւ դա տարկե դարպասը, բայց ախտում դիտոյի կողմից եւ սա ամենայն հավանականությամբ Նշանակում է, որ Փյունիկը հաղթում է։ Փյունիկը 6 միավորանոց խաղում հաղթում է Արարատ Արմենիային եւ միավորների տարբերությունը հասցնում է 3-ի։ Վերջ ավարտված է հանդիպումը, լսվում է Զավեն Օվանիսյանի խաղի ավարտը ազդարարող Սուլիչի ձայնը եւ Փյունիկը Ուգո Ֆիրմինոյի